Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Երևանում մեկնարկել է ժողովրդավարության հայկական ֆորումը իրազեկ քաղաքացիների միավորման և Freedom House-ի նախաձեռնած համաժողովը Հայաստանում կազմակերպվում է առաջին անգամ։ Միջոցառմանը բացման խոսքով հանդես է եկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա նշել է, որ ժողովրդավարությունը Հայաստանի միջազգային բրենդն է և Հայաստանը ճիշտ վայր է ժողովրդավարության ֆորում անցկացնելու համար։ Հանրապետության նախագահի նստավայրում այսօր տեղի ունեցել պաշտոնական հայցով Հայաստան ժամանած Լիտվայի Հանրապետության նախագահ Գիտանաս Նաուսեդայի դիմավորման պաշտոնական հարարողությունը Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը և տիկին Անահիտ Մինասյանը դիմավորել են և ողջունել Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդային և նրա տիկնոջը։ Զինվորական նվագախմբի կատարմամբ հնչել են Հայաստանի և Լիտվայի պետական հորդներքները, նախագահները միմյանց են ներկայացրել երկու երկրների պաշտոնական պատվիրակություններին, այնուհետև տեղի ունեցել Հայաստանի և Լիտվայի նախագահների առանձնասրույցը, որին հաջորդել է երկու երկրների պատվիրակությունների հանդիպումը օնլայն կազմով։ Հայաստանի և Լիտվայի նախագահները նաև հանդես են եկել մամուլի համար հայտարարությամբ։ Նախատեսվում են հանդիպումներ նաև վարչապետ և ազգային ժողովի նախագահ գահի հետ։ Լիտվայի Հանրապետության նախագահը տիկնոջ հետ արդեն այցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի և առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի ուղեկցությամբ։ Գիտանաս Նաուսեդան ծաղկե պսակ է դրել ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին։ Պատվիրակությունը շրջել է նաև հայոց ցեղասպանության թանգարանում ծանոթացել է ցուցադրություններին։ Լիտվայի նախագահը հիշողությամբ ուրակում տնկել է արծաթափայլ Եղևնի։ Թուրինում մեկնարկել են Եվրոպայի խորհրդի նախարարական 132-րդ նստաշրջանի աշխատանքները, որոնց մասնակցում է նաև Հայաստանի արտաքին գործերի նախարար Միրզոյանը։ Այցի շրջանակներում նա նաև երկկողմ հանդիպումներ կունենա գործընկերների հետ։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանի մասնակցությամբ տեղի ունեցել աջակցություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ծառայության բարեփոխումների իրականացմանը Եվրոպական միության Twinning ծրագրի ամփոփիչ միջոցառումը։ Իր ելույթում փոխվարչապետը ընդգծել է, որ Եվրոպական միության գործընկերների աջակցությամբ իրականացված այս ծրագիրը ամբողջությամբ համապատասխանում է կառավարության օրակարգին։ 2020 թվականին մեկնարկած այս ծրագիրն ուղղված է եղել քաղաքացիական ծառայության գրասենյակի և շահառու մարմինների կարողությունների հզորացմանը, քաղաքացիական ծառայողների մասնագիտական զարգացմանը, քաղ ծառայության համակարգի գրավչության բարձրացմանն ու մարդկային ռեսուրսների կառավարման մասնագիտական ցանցերի ստեղծմանը։ Տեղյակեք, որ մեր կառավարությունը հանրային կառավարման բարեփոխումների հավակնոտ, բայց իրատեսական օրակարգ։ Դրան ուղղված կարևոր քայլերից մեկը կառավարության նախորդ նիստում հավանության արժանացած հանրային կառավարման բարեփոխումների ռազմավարության և ճանապարհային քարտեզի հաստատումներ, որոնց արդյունավետ իրագործմամբ կապահովենք մեր երկրի անվտանգությունն ու կայուն զարգացումը։ Հայաստանի Հանրապետության կողմից մշտապես կարևորվել են նման համագործակցությունները, որոնք ել ավել ամրապնդեցին Հայաստանի Հանրապետություն, Եվրոմիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո, որը մեծապես խթանում է ՀՀ կառավարության որտեգրած բարեփոխումների իրականացման գործընթացը։ Ակնհայտ է, որ Եվրոպական լավագույն փորձի մոտարկումը կնպաստի ժողովրդավարության և մարդու իրավունքների ամրապնդմանը, մարդկային կապիտալի արդյունավետ զարգացմանը։ Twinning ծրագիրը այս համակործակցության վառ օրինակ է, որը ևս կարող է լինել կարևոր գործոն Հայաստան-ԵՄ համակործակցության շարունակականության ապահովման համար։ Եվրոպական միության գործընկերների աջակցությամբ իրականացված այս ծրագիրն ամբողջությամբ համապատասխանում է մեր օրակարգին և ավելի է մոտեցնում կառավարության վերջնանպատակին։ Վստահ եմ, որ երկու կողմերի, թե Հայաստանի և թե անտան պետությունների ներկայացուցիչների կողմից ներդրվել է առավելագույնը ծրագիրը հաջողելու և կանխանշված արդյունքները ստանալու համար։
Պաշտպանության նախարար այցելել երրորդ բանակային զորամիավորում ծանոթացել սահմանագծի մշտադիտարկումը իրականացնող աշխատասենյակների տեխնիկական հագեցվածությանը։ Զորամիավորման հրամանատարական կազմի հետ կայացած խորհրդակցությանը քննարկվել են զինված ուժերի բարեփոխումներին վերաբերող հարցեր։ Պապիկյանը զորամիավորման տարածքում կառուցված հուշապատի մոտ հարգանքի տուրք է մատուցել 44-օրյա պատերազմում զոհված հերոսների հիշատակին։ Նախարարը եղել է նաև զորամասերում Զինված ուժերի լեռնային ուսումնական կենտրոնում ծանոթացել է զորամասերի կենցաղային, զորանուսային, մարզական, մարտական պատրաստության պայմաններին ընթացող վերանորոգման աշխատանքներին, զինծառայողների հետ քննարկել է զինված ուժերի արդիականացմանը վերաբերող հարցեր, վստահեցրել է, որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը գործադրելու է բոլոր ջանքերը զինվորական ծառայության գրավչությունը բարձրացնելու բանակի մարտունակությունը ամրապնդելու ուղղությամբ։ Պապիկյանը այցելել է նաև Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան, զրուցել է սաների հետ, տեղեկացրել է, որ առաջկայում նախատեսվում են լայնածավալ բարեփոխումներ ռազմական կրթության որակը էականորեն բարձրացնելու նպատակով և որ զուգահեռաբար պատրաստվում է նաև զինծառայողների բնակարանային ապահովման փաթեթ, որը կբարձրացնի սպայական ծառայության գրավչությունը։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյան ընդունել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Կոպիրկինին, պաշտպանը անդրադարձել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց հայրենիք վերադարձնելու հրատապությանը, ընդգծել է Ռուսաստանի կարևոր և պատասխանատու դերակատարումը այս ուղղությամբ։ Պաշտպանը նաև հույս է հայտնել, որ ռուսական կողմը կշարունակի իր կարևոր ջանքերը ռազմագերիների և քաղաքացիական անձանց հայրենադարձման ուղղությամբ։ Դիմադրություն շարժումը անհնազանդության 20-րդ օրը նույնպես սկսել է երթերով։ Շարժման մասնակիցները Ֆրանսիայի հրապարակից վանկարկումներով քայլել են դեպի Բաղրամյան 26, որից հետո դեպի Մարիոթ հյուրանոց, որի մոտ ելույթներ են ունեցել։ Հյուրանոցում այդ ընթացքում տեղեր ունենում Freedom House-ի կազմակերպած ժողովրդավարության հայկական ֆորումը։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքով կալանավորվել է Իգոր Խաչատուրովը, ըստ հարուցված քրեական գործի մայիսի 17-ին Կիևյան փողոցում քաղաքական ընդդիմության նախաձեռնած անհնազանդության ակցիայի մասնակից Խաչատուրովը չի ենթարկվել ոստիկանության աշխատակցի օրինական պահանջին և նրա նկատմամբ գործադրել է բռնություն։ Քնչական կոմիտեի հաղորդմամբ քննության ընթացքում տվյալներ են ստացվել նաև, որ Խաչատուրովը այդ միջադեպի ժամանակ արերևույթ գտնվել է թմրամիջոց օգտագործած վիճակում։ Հրոյշալ հանգամանքը պարզելու նպատակով վարույթը իրականացնող մարմինը որոշում է կայացրել տոքսիկաքիմիական փորձաքննություն նշանակելու մասին, սակայն Խաչատուրովը հրաժարվել է փորձանմուշներ տալուց, ասվում է հաղորդագրության մեջ։ Հայաստանում հեռուստատեսային լսարանի չափումներով զբաղվող միակ Ատմոսֆեր Արմենիա ընկերությունում Մեդիա Հաուս Արմենիա ընկերության պատվերով իրականացվել է միջազգային աուդիտ։ Ըստ մասնագիտացված միջազգային աուդիտորական 3M3A ընկերության եզրափակիչ եզրակացության Ատմոսֆեր Արմենիայի համակարգը չի համապատասխանում միջազգային չափանիշներին։ Այն հիմնովին թերի է և անհնար է հիմնվել նրա տրամադրած չափումների վրա որպես շուկայական արժույթի։ Եզրակացության համաձայն Ատմոսֆեր Արմենիայի հեռուստալսարանի չափումները չեն կարող համարվել օբյեկտիվ և վավեր, ուստի պետք է անհապաղ դադարեցնել սխալ տվյալների տրամադրումը հեռուստաշուկային։ Նման եզրակացության հարցականի տակ են առնվում տարիներ շարունակ հեռարձակման և գովազդի ոլորտներում գովազդատուների կատարած ծախսերի և դրանց արդյունքում ձևավորված եկամուտների իրական հարաբերակցությունը, կատարած ներդրումների և գովազդից ստացած արդյունքի հիման վրա բիզնեսի հետագայի մասին կայացրած որոշումների ճշգրտությունը, արտադրված հեռուստանախագծերում կատարված ներդրումները, դրանց վարկանիշ հիման վրա կատարված կարգավորումներն ու կայացված որոշումները, գովազդատուների միջև արդար մրցակցային դիրքերի դասավորությունը շուկայում։ Ելնելով վերոգրյալից, ինչպես նաև հաշվի առնելով արկանիշային տվյալների կենսական նշանակությունը ոլորտի համար, Մեդիա Հաուս Արմենիա ընկերությունը կոչ է անում հեռուստագովազդային գործունեության հետ առնչվող բոլոր ընկերություններին հետևություններ անել այս ամենից։ Միևնույն ժամանակ, այս խնդիրն արդեն ներկայացվել է նաև ազգային ժողովի համապատասխան գլխադասային հանձնաժողովին և առաջիկայում ակնկալվում են դրան իրավական կարգավորում տալու նպատակով քննարկումներ սկսել։ Հետագա զարգացումների մասին լրացուցիչ կտեղեկացվի։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղեր ցեղել Արաբական Միացյալ Էմիրությունների նորընտիր նախագահ Շեյխ Մոհամադ բին Զայեդ Ալ Նահյանին։ Բարձր են գնահատում փոխադարձ համակրանքի վրա հիմնված Հայաստան-Էմիրություններ հարաբերությունները և պատրաստ ենք գործադրել համատեղ ջանքեր դրանց շարունակական խորացման և ընդլայնման ուղղությամբի, շահմեր բարեկամ ժողովուրդների, ասվում է ուղերձում։ Ռազմական գործողություններն Ուկրաինայում շարունակվում են արդեն մոտ 3 ամիս։ Ըստ ուկրաինական կողմի, ռուսական ուժերը ակտիվ հարձակողական գործողություններ են իրականացնում երկրի արևելյան հատվածում՝ Լիսիչանսկի և Սևերոդոնեցկի ուղություններում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարն էլ հայտարարել է, որ Լուգանսկի ժողովրդական հանրապետության ազատագրումը մոտենում է ավարտին։ Մի շարք երկրներ շարունակում են օգնություն հատկացնել Ուկրաինային։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 86-րդ օրն անցել է առանց էական փոփոխությունների։ Ռուսական ուժերը շարունակել են հարձակողական գործողություններն Ուկրաինայի արևելյան հատվածում, մասնավորապես Լիսիչանսկի և Սևերոդոնեցկի ուղություններում։ Ռուսական ուժերը հրետանային և ականանետային կրակ են բացել Սումի և Չեռնոգովի բնակավայրերի ուղղությամբ։ Խարկովի ուղղությամբ ռուսական ուժերն իրենց ջանքերը կենտրոնացրել են նախկինում զբաղեցած դիրքերը պահելու վրա։ Իրականացրել են նաև հակագրոհ կորցրած դիրքերը հետ բերելու նպատակով։ Շարունակվում են մարտերը Տերնովայա և Վեսյոլոյե բնակավայրերի շրջանում։ Դոնեցկի ուղղությամբ հակառակորդի մարտավարական իրադրությունը բարելավելու նպատակով ակտիվացրել է հարձակողական գործողությունները։ Ավդևկա քաղաքի ուղղությամբ հակառակորդը հրետանում աջակցությամբ իրականացրել է հարձակողական գործողություններ, սակայն հաջողության չի հասել։ Ուկրաինական կողմը նաև հայտարարել է, որ նախորդ օրվա ընթացքում ուկրաինական ուժերը Դոնեցկի և Լուգանսկի ուղություններում հետ են մղել հակառակորդի 14 հարձակում, ոչնչացվել է 8 տանկ, 14 միավոր զրահատեխնիկա և 1 Օրլանտաս անօթաչու թռչող սարք։ Ռազմական գործողությունների ընթացքի մասին նոր տվյալներ է ներկայացրել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռուսական զինված ուժերի ստորաբաժանումները Լուգանսկի և Դոնեցկի ժողովրդական հանրապետությունների ժողովրդական միլիցիայի ստորաբաժանումների հետ միասին շարունակում են ընդլայնել վերահսկողությունը Դոնբասի տարածքների նկատմամբ։ Լուգանսկի ժողովրդական հանրապետության ազատագրումը մոտենում է ավարտին, շարունակվում է Ազովստալ գործարանի շրջափակումը։ Գործարանի տարածքից տարհանվել են 177 քաղաքացիական անձինք, այդ թվում 85 կին և 47 երեխա, բոլորը ստացել են որակյալ բժշկական և հոգեբանական օգնություն։ Գործարանում արգելափակված զինվորականները սկսել են հանձնվել, մինչ այժմ զենքը վայր է դրել 1908 մարդ։ Ռուսական կողմը կադրեր է հրապարակել, որտեղ արձանագրված է Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության ընթացքում Գրադ համազարգային կրակի ռեակտիվ համակարգի աշխատանքը։ Ռազմական գործողություններին զուգահեռ մի շարք երկրներ շարունակում են օգնություն հատկացնել Ուկրաինային։ Միացյալ Նահանգների Սենատը հավանության է արժանացրել Ուկրաինային 40 միլիարդ դոլարի օգնության փաթեթը։ Սենատի դեմոկրատական մեծամասնության ղեկավար Չակ Շումերը հայտարարել է, որ հատկացված աննախադեպ միջոցներն անհրաժեշտ են Ուկրաինային, որը գոյության պայքար է մղում։ Փաթեթը ներառում է ռազմական, տնտեսական և հումանիտար օգնություն։ Ուկրաինային օգնություն հատկացնելու մասին օրենքը կոնգրեսն ընդունել էր դեռ մայիսի 10-ին, սակայն Սենատում դրա հաստատումը դանդաղել էր այն բանից հետո, երբ հանրապետական սենատոր Ռենդ Փոլը արգելափակել էր արագ հաստատման ընթացակարգը։ Թեև դեմոկրատական կուսակցությունը մեծամասնություն ունի Միացյալ Նահանգների խորհրդարանի 2 պալատներում, սակայն Սենատի միջոցով արագ հատկացման համար անհրաժեշտ է ամբողջ Սենատի միաձայն որոշումը։ Ուկրաինային լրացուցիչ օգնություն հատկացնելու մասին հայտարարել է նաև Մեծ Բրիտանիա։ Վարչապետ Բորիս Ջոնսոնը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկի հետ զրույցում ասել է, որ Լոնդոնը Կիևին կտրամադրի հեռահար հրետանի, անօթաչու թռչող սարքեր և հականավային հրթիռներ։ Լրացուցիչ ռազմական օգնության փաթեթը գերազանցում է 1 միլիարդ ֆունտ ստերլինգը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Այսօր ժամը 6:55-ին Երևանի Լենինգրադյան փողոցից դեպի Ծիծեռնակաբերդի խճուղի տանող հատվածում տեղի ունեցել հողաշերտի փլվածք, որը ուղեկցվել է ավտոճանապարհից մոտ 22 քառակուսի մետր հատվածի երկաթ բետոնե հենապատի փլուզումով։ Երկու արտաքին լուսավորման սյուն շրջվել է, վնասվել են մալուխներ, գյուղատար խողովակ, առկա է ճանապարհահատվածի կրկին փլուզման վտանգ, ավտոճանապարհը հիմա երկկողմանի փակ է, տուժածներ չկան։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը կլինի ժամը 18-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։